Հասկանում եք։ Դասախոսները, ասեմ ձեզ, մի բան ասեմ, այն որ գնում է կրթելու, այն որ գնում է կրթելու։ Մատենադարան մտել է, իր անգրագետ էշությունները դուրս է տվել, Մատենադարանի այցելությունները 80%-ով կրճատվել են։ Մատենադարանի, այս էլ մարդիկ չեն գնում Մատենադարան, որովհետև արդեն Մատենադարանի կոլեկտիվին չեն բանանում, վստահում։ Չեն վստահում։ Դա այնքան անբարոյական է այդ հարցը, անգամ Հրանտ Մաթևոսյանի մեր 20-րդ և 21-րդ դարի այդ հանճարի խոսքերը աղավաղելով ներողություն չխնդրեց։ Եվ ընդհակառակը մարդ են ուղարկում թանգարան և ասում են հանկարծ աղմուկ չբարձրացնեք։ Դե հիմա խոսել է էլի։ Աղմուկ չբարձրացնեք։ Այս տարի դուք մտնելու եք պետական բյուջեի հատկացումներից այդքան փող են տալու ձեզ։